Կանանց ու տղամարդկանց հավասարությունը երկրի զարգացման և սոցիալական արդարության նախադրյալ թեմայով Եղիկնաձորում կազմակերպվել էր սեմինար քննարկում։ Այնտեղ է ունեցել Օքսվամ Հայաստանյան մասնաճյուղը և Օքսիջեն կազմակերպության համատեղ նախաձեռնությամբ հավասար քարոզարշավի շրջանակներում։ Նախաձեռնությանը միացել է Women.am-ը։ Փորձագետներ Թամարա Հովնաթանյանը և Լիլիթ Զաքարյանը հանդիպման ընթացքում խոսել են Հայաստանի սոցիալ-տնտեսական զարգացման գործընթացներում կանանց ներգրավվածության, անհավասարության դրսևորումների և հնարավորությունների ընդլայնման մասին։ Հայաստանում բազմաթիվ ոլորտներում դեռևս լուրջ խոչընդոտներ կան կանանց ներգրավվածության առումով։ Օրենքների մակարդակով կանայք բոլոր իրավունքներն ունեն, սակայն այլ է հնարավորությունների մակարդակը։ Իրավունքների մակարդակում մեզանում իրականում պրոբլեմ չկա, սահմանադրությունով բոլորը հավասար են, այն էլ նոր սահմանադրություններով 2-3 հոդված է ավելացել, որ այն ավելի հստակեցնում է հավասարությունը, իրավահավասարությունը։ Բայց հնարավորությունների մակարդակում մենք ունենք տարբերություններ։ Եվ հնարավորությունների մակարդակում մենք, տեսեք, 105-րդ տեղն ենք զբաղեցնում 145 երկրներում։ Այս ցուցանիշը 4 ոլորտներում են նայում։ Նայում են տնտեսությունում, նայում են կրթությունում, առողջապահությունում և քաղաքական մասնակցությունում։ Ամենալավ վիճակը մեզ մոտ կրթությունում է։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության վիճակագրության, Հայաստանում կանայք հիմնականում զբաղված են գյուղատնտեսության, ծառայությունների հանրային կառավարման, կրթության, առողջապահության և արվեստի ոլորտներում, առավել մրցունակ համարվող և բարձր վարձատրվող ոլորտներում, ինչպիսին են օրինակ IT կամ ֆինանսական ապահովագրական ոլորտները, կանայք քիչ են ներկայացված, իսկ ներկայացված լինելու դեպքում էլ ցածր վարձատրվող աշխատանք են կատարում։ Կանայք թեկուզ այն բնագավառում, որտեղ որ մեծամասնություն են կազմում, դա լինի կրթություն, առողջապահություն, նույնիսկ այդ բնակավանները դրանք զբաղեցնում են ստորին պաշտոնները, քիչ վարձադրվող։ Եվ տեսեք, ստացվում է այսպիսի բուրգ, տեսեք, քաղաքացիական ծառայության համակարգում, վերևի պաշտոններում կանայք ընդամենը 10% են, ներքևի պաշտոններում կանայք 60% են։ Արդյունքում ինչ կունենանք, որտեղ ընդհանուր ծառայության համակարգում կանայք ավելի քիչ չեն վաստակում, քան տղամարդիկ։ Թեև Հայաստանում կանայք բավականին բարձր կրթական ցենզ ունեն, սակայն այդ ռեսուրսը ամբողջովին չի օգտագործվում, տարբեր գործոններով պայմանավորված։ 5-10 տարի տանը նստած և ոչ մի տեղ չաշխատող կինը քվալիֆիկացիան գրիս մասնագիտությունը կորցնում է։ Եվ նա իրականում այլևս աշխատանքի շուկայի համար կորցրած կադր է համարվում։ Պետությունը փող է ծախսել իրենց վրա, կամ իրենց ընտանիքն է փող ծախսել, ներդրում է արել, ճիշտ է, այդ կինը ոչ աշխատանքի շուկա է դուրս գալի, ոչ եկամուտ է բերում իր ընտանիքին, ոչ էլ երկրին, դա կորած ռեսուրս է։ Ըստ վիճակագրության, եթե Հայաստանում ավելի շատ կանայք աշխատեն իրենց մասնագիտությամբ և ոչ թե իրենց կամքով կամ իրենց կամքին հակառակ սահմանափակվեին միայն տնային տնտեսուհու կարգավիճակով, ապա Հայաստանի տնտեսության համախառն ներքին արդյունքը հնան առնվազն 50-ից 60 միլիոն դոլարով ավելին կլիներ։ Ընտանեկան բռնության հետևանքով երկրին հասցրած տնտեսական կորուստը նախնական հաշվարկներով կազմում է տարեկան 400 000-ից մինչև 1.1 միլիոն ԱՄՆ դոլար։